Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանի և Բրազիլիայում ապրող մեր համերկրացի Արթուր Գրիգորյանի համատեղ քննարկումների արդյունքում իրականություն դարձավ գաղափարը, և Շուշիում այսօր բացվեց Արցախի բարբարի և ազգագրության ուսումնասիրության կենտրոնը, որը ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության աշխատանքներում առաջին կարևոր քայլերից կարելի է համարել։ Նորաբաց կենտրոնն իր գործունեությամբ նպաստելու է ազգային ինքնության և արժեքների պահպանմանը։ Ի պատիվ օրիորդաց դպրոցի հիմնադիրների Արցախի բարբարի և ազգագրության ուսումնասիրության կենտրոնը բացվեց նախարարության շենքում և կրելու է Հուկասյան եղբայրների անունը։ Գաղտնիք չէ, որ ազգագրությունը մեր երկրում ցանկալի մակարդակի վրա չէ, թեև այդ բնագավառում անհատական աշխատանքներ և ուսումնասիրություններ տարբեր ժամանակներում կատարվել են, սակայն անհրաժեշտություն կհամակարգել գիտական այդ աշխատանքները, նաև այդ առաքելությամբ կզբաղվի նորաբաց կենտրոնը, համոզված են ներկաները։ Այսօր փորձեցինք մենք ազգագրության Ղարաբաղի զարգացման, ասպես ասած, կենսագրությունը բան, ու տեսանք իրոք, որ դա անհատների մոտ էր կենտրոնանում և համակարգված չէ։ Եվ առաջին անգամ փորձում ենք համակարգել ազգագրության զարգացումը, որը նեղ չէ, շատ լայն է և ընդգրկում է տարբեր ոլորտներ։ Համոզված եղեք, որ կենտրոնում կոնկրետ գիտական առումով մեր կողմից ընդգրկվելու են այնպիսի անձնավորություններ, այնպիսի անձիկ, որոնց համար Ղարաբաղի բարբարի ազգագրության բանահյուսության ուսումնասիրությունը պարզապես հաճելի պարտավորություն է։ Կարևորելով գիտական կենտրոնի նշանակությունը, մշակույթի երիտասարդության հարցերի նախարարը նշեց, որ կենտրոնը սկիզբն է այն հսկայածավալ աշխատանքների, որոնք կյանքի պիտի կոչվեն մինչև 2020 թվականը։ Նախատեսվում է Ղարաբաղի բարբարի վերաբերյալ 19-րդ տարից սկսած և առայսօր չպագրվող հոդվածների համահավաք ժողովածու հրատարակել, բանահյուսական ժողովածու, նաև Արցախի հրաշալիքները պատկերազարդ ժողովածու, Արցախի ազգագրական բարարան, հանրային գիտարանային բարարան, նաև ժողովածու Արցախի ժողովրդական խաղատեսակների վերաբերյալ, ուսումնասիրություններ Արցախի ազգագրության վերաբերյալ։ Բացման հանդիսավոր արարողությանը ներկա էր նաև Փարիզի հայագիտության ամբիոնի վարիչ Անահիտ Տոնապետյանը, ով մեծ աշխատանք է կատարել բարբարագիտության բնագավառում։ Նրա անմիջական նախաձեռնությամբ 2001 թվականին Ստեփանակերտում անցկացվել է առաջին բարբարագիտական կոնֆերանսը։ Ցավով է նշում, որ գյուղերն աստիճանաբար կորցնում են իրենց բովանդակային նկարագիրը։ Բարբարը որպես մեծագույն արժեք պահպանելու համար մասնագետների նոր հերթափոխ պիտի պատրաստվի։ Անահիտ Տոնապետյանը ջանադրաբար փորձում է կապող օղակ հանդիսանալ աշխարհի և տեղի բարբարագետների միջև գիտական ներուժ ակտիվացնելու համար, իսկ վերածնված Շուշին բարբարագիտության զարգացման նոր հեռանկար է բացում հայագետի համար։ Կարծում եմ, որ միգուցե Ղարաբաղում պետք է որ լինի այս բարբարագետների նոր սերունդը, միգուցե սպահվեն ոչ միայն Ղարաբաղի բարբարներով, այլև հայաստանյան բարբարներով, և մի կերպով ուժեղ, այսինքն այս գիտության ասպարեզի կենդանի ուժեղ նոր ալիքը այստեղ լինի։ Լեզվաբան ազգագրագետ Արթուր Գրիգորյանը ոլորտի զարգացման նոր միտումներ է տեսնում և նոր ծրագրեր մտպտում Շուշիում և Ստեփանակերտում գիտական մթնոլորտ ստեղծելու և այդ ստեղծագործական վիճակը հնարավորինս թեժ պահելու համար։ Նպատակ ունի կազմակերպել Ղուկասյանների ժառանգների այցն Արցախ։ Դա առաջիկայում միակ մտահղացումը չէ, նախատեսում է նաև գալիք տարվա օգոստոսի վերջին համաժողով անցկացնել Շուշիում կամ Ստեփանակերտում։ Դա կլինի և ասենք գիտական կոնֆերանս, որը կտրմադրված կլինի և բարբարի, և ազգագրական, և նաև գուցե գենեալոգիայի, ասենք տոհմերի պատմությամբ։ Արցախի բարբարի և ազգագրության ուսումնասիրության կենտրոնի միջոցով իմի կբերվեն բնագավառին առնչվող բոլոր նյութերը։ Կենտրոնն իր շուրջ կհամախմբի նաև բարբարագիտությամբ և ազգագրությամբ հետաքրքրվող երիտասարդներին, տալով նրանց համագործակցության լայն հնարավորություն։ Միջոցառումը եզրափակվեց գեղեցիկ հյուրասիրությամբ, համեմված արցախյան բերքու բարիքով և բանահյուսությամբ։ Շատ շենք են աս մեր Ղարաբաղ, մեր ճիրեքին շող ու շափավ, մեր տոնը տղ յուրդ ու յափավ, հինչո օրին լոգ ես մատա։ Գոհար Ռուսամյան, Սամվել Սայան, օր։